ներ։ Մենք գտնվում ենք կառավարական առանձնատան դիմաց։ Մենք արդեն հասել ենք սրան հեռացնելուց այդ ամառանոցը ինչ նպատակների է ծառայելու։ Բայց ստեղ ենք մեկ հիմնական ուղերձով, որ դու ժողովրդի անունից մեր երկիրը ներկայացնելու որևէ մանդատ չունես։ Քո ձեռք բերած որևէ պայմանավորվածություն առ ոչինչ է։ Նիկոլ, դու մի բան ունես անելու, դու պետքա գնաս, որպեսզի Արցախը մնա հայկական, պետքա գնաս, որ հայ մարդը ապրի արժանապատիվ, պետքա գնաս, որ մենք ունենանք ուժեղ, արդար և ժողովրդավար Հայաստան։ Դու շանս չունես, դու այլևս ոչինչ ես, դու այլևս չես կարող մոլորեստել մեր ժողովրդի։ Մի հատ նայի, քանի վարչապետ է եկել քո հետևից, ու դեռ ինչքան է գալու, դու պետք է գնաս։ Ես չեմ ասում, ժողովուրդն է ասում, ես բոլորս ենք ասում։ Առանց Նիկոլ Հայաստան, առանց Թուրքի Հայաստան, Նիկոլ, դու այլևս չկաս, նորից եմ ասում, դու ոչինչ ես, դու մի ճանապարհ ունես, հեռանաս արագ և անցնցում, թե փորձես երկիրը ապակայունացնես, դու այլ տարբերակ չունես, ես հայ հավաքի յուրաքանչյուր մասնակից, սկսած են փոքր երեխայից մինչև ծեր, մոտենում ասում են, ուզում են քեզ հյուր գալ, բայց չեն գալու, որտև դու պետք է հեռանաս անարյուն, ինչքան արյուն դու թափել ես, այլևս հերիքա, դու պետք է հեռանաս և վերջ։ Ժոր, ոնց որ մտացում էին, որ կգնան կզիջեն, կմարսեն ժողովուրդը, ոտի չի կանգնի, մի պայլ մտացում էին, որ ժողովուրդը կհոգնի, դուք չեք պատկերաստում, ինչքան շատ եք, ձեր վերջը չի երևում, ձեր ցավը տանեմ, Հայազգը ոտքի է կանգնել։ Ես պայքարը անկասելի է, ես պայքարը պարտություն չի կարա ունենա, ես պայքարը անկում չի ունենալու, ոհետև դա կլինի ժողովրդի անկումը, ժողովրդի պարտությունը, իսկ հայ ժողովուրդը չի պարտվելու։ Ուրեմն, իմացի, որ դու ոչինչ ես, Ալիևի չգիտեմ ում հետ ինչ խոսես, առ ոչինչա, իսկ միջազգային հանրությունը թող տեսնի, իշխանությունը փողոցում է, իշխանությունը ժողովուրդն է, և սա հայ ժողովրդի կամքը։ Ուրեմն, մեկ անգամ ևս, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, մի հատ էլ վերջում, ժողովրդյան, միություն պայքար հաղթանակ, միություն պայքար հաղթանակ, միություն ու իմացի, որ դու ոչինչ ես, քո ձեռք բերած յուրաքանչյուր պայմանավորվածություն ևս, ու վստահեցնում եմ, հաշված օրերա մնացը։